Շնորհակալություն ծովինար, բարի երեկո, պարոն Մարտիրոսյան։ Արցախում հաճախ եք լինում հերթական IT առիթավորներ։ Հիմնականում առիթը տեղեկատվական անվտանգության հետ կապված հարցերն են։ Այս անգամ էլ տենց մի շարք սեմինար, դասախոսություններ, հանդիպումներ տարբեր տեղեր նախարարություններում ուսանողների հետ, շատ լայն սպեկտր ստացվել է անգամ։ Տարիներ առաջ հանդիպելու առիթ ենք ունեցել, այն ժամանակ, երբ որ ասում եք տեղեկատվական անվտանգություն, շատերը պատկերացնում էին ինչ-որ կարևոր բան, բայց շատ անորոշ, ինչ-որ հեռու գտնվող մի բան, այսօր վիճակ ինչպես է գնահատում։ Դե, իհարկե, այսօր շատ ավելի իրազեկ է հանրությունը, քան դա մի քանի տարի առաջ էր։ Ցավոք սրտի մենք մեր սխալների վրա ենք սովորում, ասում են, թե ավելի լավ է ուրիշների սխալների վրա սովորելն է։ Իհարկե, իրավիճակը համեմատած շատ ավելի լավ է, բայց ընդհանուր վտանգներն են փոխվում, ոնց որ այս այն հարցն է, որ չես կարող հանգիստ լինել, որովհետև մի մարդիկ ինչ-որ մի բանին սովորում են, զգուշավոր են լինում, հայտնում են նոր տիպի վտանգներ, այնպես որ նաեւ բանը, որ պետք է անընդհատ ոնց որ թարմացնել, էլի։ Այս պահին ունեցածը գնահատենք, ինչ մարտահրավերներ ունենք այս պահին և անելիքները։ Դե, կոնկրետ այս պահին կարծում եմ Հայաստանում ամենամեծ մարտահրավերը դա ներքաղաքական իրավիճակն է, որը նաև սրել է տեղեկատվական հակամարտությունը, և կարծում եմ այստեղ կա մի հատ խնդիր, ուշադրությունը շատ ուժեղ շեղվել է դեպի ներս ու անուշադրության է մատնվել արտաքին մարտահրավերները, վերջ-վերջում մեր հարևանները ոչ միտեղ չեն անհետացել, շարունակում են մնալ, շարունակում են բզբզալ, փորձալ մեր դեմ ինչ-որ բաներ անել, ցավոք սրտի այսօր Ադրբեջանին հակամարտությանը տեղեկատվական դաշտում շատ լավ վիճակ չի, այսպես ասած, որովհետև մենք սաղս ընկած ենք այս ներքին գզվրտոցների մեջ։ Այդ խնդիրների մասին մեդիա ոլորտի ներկայացուցիչների հետ խոսում եք, քննարկում եք, իրենք ինչ կարծիք են։ Դե, բնականաբար քննարկումներ շատ են լինում, մտահոգությունը կա, հատկապես այդ մտահոգությունները աճում են, երբ որ էլի հերթական անգամ Ադրբեջանը բերում է զորքը կանգնացնում է սահմանին, կամ սադրանքներ են լինում, գյուղերի վրա են կրակում, կամ փորձում են օրինակ ինչ-որ կոնֆերանսներ անել, այդ վերջերս նկատած կլինեք, ամեն ձև փորձում են Ռուսաստանի հետ հարաբերությունները լավացնել, ցույց տալ, որ Հայաստանը լավ պարտներ չի։ Դրա համար բնականաբար մեդիադաշտում շատ մտահոգմարդ կա, բնականաբար կան նաև մարդիկ, որոնց մեկը շարունակվում է հետաքրքրել միայն ներքին քաղաքականությունը։ Ձեր ասածը փաստորեն նաև ապատեղեկատվության տարածման ինչ-որ ենթատեքստեր էր ենթադրում, հատկապես վերջին շրջանում բավական տարածված են նույն հայկական ազգահումներով կեղծ պրոֆիլներ, կամ նույնիսկ հայկական ինչ-որ բառերով լրատվամիջոցներ, բլոգներ, որոնք բավական գրագետ հայերենով ինֆորմացիա են տարածում, և միջին վիճակագրական քաղաքացին հաստատ գլխի չի ընկնի, մինչև մի որոշակի փուլի հասնելը, որ իր դիմաց հայկական լրատվամիջոց կամ հայ չի կանգնած։ Այդ ամենը բացահայտելու, մարդկանց նաև այդ վտանգներից պաշտպանելու, այսպես ասենք, գործիքներ ունենք։ Դե, եթե մարդ մասնագետ չի, կարծում եմ, այստեղ կարևոր գործիքը պարզապես վստահել միայն այն լրատվամիջոցներին, որոնց դու ծանոթ ես։ Այսինքն, եթե ինչ-որ մի հատ արտառոց սենսացիոն նորություն ա եղել, բացել ես, տեսել ես, կարդացել ես, մտահոգվել ես ու տեսնում ես, որ անծանոթ հասց է, ինչ-որ լավ լուրեր ռու, հա, ասենք 100% ճշմարտություն, հա, ու այսպեսի կայք, այո, եթե դա ինչ-որ արտառոց դեպք է եղել, ակնհայտ է, որ նորմալ ստուգված լրատվամիջոցն էլ դրա մասին կգրի։ Դրա համար կարևոր առաջին քայլը չհավատալ անմիջապես նրան, ինչ որ տեսել ես, համոզվել, որ հասցեն անծանոթ է, երկրորդ քայլը, երրորդ քայլը սկսել տարածել, որովհետև հաջորդը արդեն մեզ է տեսնելու, մեր տարածածը տարածել։ Միանշանակ չտարածել, ընդ որում գիտեք, շատերը տարածում են, գրում են սա ֆեյք է, մի կարդացեք, բայց կարդացողների մի մասը քո մեկնաբանությունը չեն տեսնում, տեսնում են դու շեյր ես արել ու իրանց թվում է, թե կարևոր բան է, ու գնալ ստուգել, տեսնել արդյոք մեր կողմից վստահված լրատվամիջոցները, որոնք քիչ չեն համաձայնեք,
գրված է այդպիսի բան, թե ոչ։ Պլյուս այսօր ցանցերը ինչու են լավ, մարդ կարող է իր համար օրինակ փոքրիկ ցանք կազմել փորձագետների, լավ լրագրողների, որոնց ինքը վստահում է, օրինակ Facebook-ում, եթե ասենց բան արել, կարելի է մեկնաբանություն գրել, ասել մի հատ տեսեք, սա ստուգեք։ Այդ մարդուն կարող է մի քիչ ծանրաբեռնեք, բայց դա ավելի լավ է, քան այդ ապատեղեկատվությունը առանց ստուգելու տարածքը։ Ձեզ հաստատ շատ ծանրաբեռնում է։ Հա, բայց դես դեմ չեմ այս հարցերում, կարևոր է ինձ թվում։ Դերաբաշխման մասին խոսենք, ինչ դեր ունեն մասնագետները այս հարցում եւ ինչ եք ակնկալում, այսպես ասենք, շարքային սպառողից։ Դե մասնագետների դերը կարծում եմ այստեղ երկու կարևոր բանն է, դա հանրային իրազեկումն է եւ նոր կադրերի պատրաստումը, որտեղ վերջիվերջո շատ չեն մասնագետները այս հարցերում, որտեղ բավականին նոր ոլորտ է այս ամեն ինչ։ Ինչ վերաբերում է շարքային հասարակ մարդուց, որը հեչ պարտավոր չի տեղեկատվություն ստուգող լինի, իրան փոչուկ դա չի պարտադրում եւ այլն, կարծում եմ մարդիկ պարզապես պետք է զգուշավոր լինեն եւ գրվածը որպես փաստ չընդունեն, այլ ուղղակի ինչ որ կարծիք դեռ որ, բայց ինձ թվում է, որ մեզ հարկավոր է օրինակ կրթական ծրագրերում փոփոխություններ, որպեսզի բուհական եւ նույնիսկ դպրոցական ծրագրերում լինի նմանատիպ առարկա, աշխարհում փորձը կա, այսինքն այս նոր բան չի, մեդագրագիտություն, երբ երիտասարդներին փոքրուց ոնց որ ասած սովորեցնում են ճիշտ ձևով սպառել տեղեկատվությունը, որտեղ վերջիվերջո սա արդեն շատ կենսականորեն կարևոր բան է դառնում, այսպես ասած անվտանգության կանոնները, հա, հիգիենա, այսպես ասենք։ Կոնկրետ դեպք քննարկենք, այս օրերին Ադրբեջանը լայնամասշտաբ զորավարություններ է սկսել եւ ասում ենք, որ որպես բացառիկ երևույթ, այսպես ասած բացահայտ սցենարով դիտարկվում է որպես հարձակում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության դեմ, Հայաստանը որակում է որպես թշնամի, սա կարծես թե նորություն չէ։ Այս դեպքում տեղեկատվական անվտանգության էլեմենտը ո՞րն եք համարում։ Դե կարծում եմ այս հարցում շատ կարևոր է քիչ ներս բերել այն ռազմական քարոշցությունը, որը Ադրբեջանը հիմա փորձում է այսպես խցկել հայաստանյան դաշտ, որովհետև զորավարժությունները բացի զուտ ռազմական մարտավարական խնդիրներ լուծելուց ունի նաև քարոշչական, այսինքն ներքին շուկայում այսպես փոքի ներշնչել, իսկ մեզ վախացնել, ճնշել, բարյալակմանը, ինչ որ ասես դրթել եւ այլն, ինձ թվում է այստեղ կարևոր է, որպեսզի մարդիկ շատ առանձնապես ոնց որ ասած կողքով անցնի գնա, որովհետեւ ոչ մասնագետի ինձ թվում է այդ զորավարժությունները այդքան կարևոր չեն ու պետք չի դրանց վրա այսպես շատ սևեռվել, որովհետեւ այդ դեպքում մենք իրանց գործը սկսում ենք մեր ձեռքով անել։ Որպես կանոն ռեալ քայլերից առաջ տեղեկատվական որոշակի ֆոն է ստեղծվում, տեղեկատվական հոսքերին բավական ակտիվ հետևում եք, այ մերօրյա զարգացումներին, մերօրյա տեղեկատվական հոսքերին հետևելով հակամարտության կարգավորման գործընթացում ինչ կանխատեսումներ ունեք։ Գիտեք, Ադրբեջանում կարծում եմ շատ իրանք էլ չեն հասկանում ինչ անել, ինչ որ ուղություններով իհարկե փորձում են, առաջինը փորձում են մեզ այսպես ճնշած պահել այդ կրակոցները եւ այն եւ այլն, պլյուս եթե նայեք մեր գյուղերի վրա, երբ որ կրակում են, տողակառավարված են ստանում, հիմա փորձում են արտաքին լրատվական դաշտում ստեղծել տպավորություն, որ Հայաստանը այսպես սիստեմատիկորեն թիրախավորում է քաղաքացիականներին, իրենք նմանատիպ քարոշցություն միշտ օգտագործում են, եթե պլանավորում են ինչ-որ սադրանք, ոնց որ կարծում եմ պարզ է, երբ որ 20,000-անոց բանակը կանգնած է սահմանին, արդեն կարելի է սպասել ինչ-որ վատ բաների ու պետք է, որովհետև սենց տենց դա ինչ-որ զգոնության պահանջ կա, բայց երբ որ իրենք սկսում են այսպես դաշտ գցել նմանատիպ բաներ, դա պետք է հաշվի առնել, որ կարող է նախապատրաստական լինի, կարող է այդ ամենից հետո փուստ գնա, ոնց որ ասած։ Իսկ եթե գլոբալ նայենք, ադրբեջանցիք դեռ որ լավ չեն կողնորոշվել, թե քարոշչության բանը ոնց փոխել, որովհետև Հայաստանում իրականացված հեղափոխությունից հետո իրենց մոտ մի քիչ շողուլից ընկել է քարոշչությունը, որովհետև լավ չեն հասկանում Հայաստանում ինչ է կատարվում եւ
ոնց վարել ազդեցություն, ինչպես իրականացնել հայաստանյան հասարակության վրա, առավելևս որ հայաստանի հասարակությունը ծրագրությամբ այնքան է զբաղված ներքաղաքական հարցերով, որ ադրբեջանական այդ քարոշչությունը շատ դեպքերում այսպես կողքերով անցնում, ոչ ոք չէլ հասցնում նկատել։ Այնպես որ կարծում եմ Ադրբեջանում հիմա փորձեն անում վերաիմաստավորել իրավիճակը, որպեսզի հասկանան, թե ոնց վարվեն մեզ հետ։ Շնորհակալություն պարոն Մարտիրոսյան հետաքրքիր զրույցի համար, իսկ ես խոսքը փոխանցեմ օր լրատվականի հիմնական տաղավար, որտեղ շարունակում է աշխատել իմ գործընկեր Ծովինար Բարխուդարյանը։